ՔՊ-ի վերաբերյալ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Հունանյանին իր շատ շատ խիզախ քայլի համար, որովհետև քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդը պետք է կենդանի հաղորդակցության մեջ լինի հանրության հետ։ Մենք բոլորս պետք է կարողանանք ընդունել մեր սխալները եւ այդ սխալների էությունից բխող հետեւություններ անել, եւ կարծում եմ, որ նա շատ խիզախ քայլ է կատարել, բայց նաեւ մյուս կողմից նա շարունակում է մնալ մեր թիմի անդամ։ Ինչ վերաբերում է պարոն Սարգսյանի հետ կապված խնդիրներին, գիտեք, այդ հարցը ՔՊ վարչությունում մի քանի անգամ է քննարկել, եւ ես չեմ կարծում, թե այդ քննարկումների բովանդակությունը հանրային դարձնելուն ուղղված գործողությունները բխում են պարոն Սարգսյանի շահերից։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում նախ ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել պարոն Սարգսյանին, դա ունեցել է կոնկրետ պատճառ, դրան հետևել են իրավական ընթացակարգեր, եւ այդ պատմությունը ընդամենը մի բանի մասին է, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, այդ թվում իր անդամների ոչ կանոնավոր գործողությունները եւ կոռուպցիոն տեսակետից խնդրահարույց գործողությունները չեն հանդուրժելու։ Եվ սա պետքա պարզ լինի բոլորին։